մը կարճ տեղեկացնեմ ինչ տեղի ունեցավ։ Դատարան ներկայացած միջնորդությունը, այն զարմանալիորեն դա հայտնաբերեցինք, հասցեագրված էր ոչ թե ակակորրուպցիոն դատարանին, այլ Երևանի դատարանին։ Եվ պահանջեցինք դատավորին անմիջապես թողնել առանց քննության, որտեղ իրեն չի հասցեագրված, ինչին իհարկե մեր արգելի դատավորը ասաց, որ դա տեխնիկական վրիպակ է, նման իրավիճակ չկա, նման կարգավորում քրեական դատավարության օրենսգիրքը չունի, և այս հարցի վերաբերյալ անպայման կդիմենք պատվյան մարմիններին, որպեսի դատավորի պատասխանության հարց բարձրացվի, ինքը վարույթ ընդունել մի միջնորդություն, որը իրեն չէ հասցեագրված։ Դա մեկ։ Երկրորդը, բացարձակ հայտնել դատավորին, հաշվի առնելով այն, որ դատավորի հայրը ժամանակին մարտի 1-ի հետ կապված իրադարձություններով, և հայրը և եղբայրը ենթարկվել են քաղաքական ալածանքների, նախկին իշխանությունների կողմից։ Ինքն էլ եղել է փաստաբան, ես հիշում եմ, ինքս եմ դա ականատես եղել, վերջը խնդիրներ են ունեցել։ Արմենասոցյանի գործի վերաբերյալ որոշումը կայտարեն 2 շաբթի 12:00-ից։ Ոչ, որոշումը չէ, ինչ նշանակվել է։ Այս ավարտը ավարտում եմ։ Եվ ասի, եթե դու քո ընտանիքը ենթարկվել է քաղաքական ալածանքների, դու հիմա ինքդ ենթարկում նախկին իշխանության ներկայիս չի։ Բնացածը 2 շաբթի 12:00-ից արդեն մենք կիմանանք այդ ժամանակ այստեղ նույն դատարանում։ Այսինքն, եթե դու ենթարկվել ես նախկին իշխանությունների կողմից, չի ստացվում այս դատարանում։ Ես ինչ չեմ լսում խոսելս, ուրեմն դա էլ մերժեց, ասեց, որ Աշոտյանը չի եղել ոչ քնիչ, ոչ դատախազ, ոչ դատավոր, այսինքն ակամայից ինքը հերքեց, որ հայրը լուսահոգի, ոչ ստացվի, սխալ բան չեմ ասում, և եղբայրը պաստորեն քաղաքական բանտարկյալներ չեն եղել, այսինքն քաղաքական հետապնդումը չի լինում քնիչի, դատախազի, դատավորի ձեռքով, պարզ է, թե որտեղից է լինում, այսպիսի մի քաոսի առջև են կանգնել։ Ես խնդրեցի դատավորին, եթե ինքը համարում է, որ ենթարկվել են քաղաքական հալածանքները, հիմա էջ պարտադիր չի, որ ինքն էլ իրականացնի քաղաքական հալածանք, բայց ինչևէ, ինչու հետաձգվեց նիստը, ես դա չգիտեի, պարզվեց, որ քնիչը միջնորդությանը կից ներկայացրել է 9 ձայնասկավառակ, այսինքն այդ ներքին դիտում, արտաքին դիտում, որոնց մի մասը քնչական կոմիտեն տարածել էր, որոնց ընդհանուր տևողությունը 23 ժամ է, և բնականաբար հիմա պետք է քնիչը ապահովի, որ պարոն Աշոտյանը այդ ամենին քրեակատարողական հիմնարկի պայմաններում ծանոթանալու հնարավորություն ունենա։ Ժամկետը շատ քիչ է, ֆիզիկապես անհնար է, բայց քանի որ սահմանափակ է նաև միջնորդության քննության ժամկետը, այդ պատճառով հետաձգվեց 2 շաբթի ժամը 12:30։ Բուն էությանը չեն կարադարձել, բուն միջնորդության քննարկում տեղի չի ունեցել։ Դատավորին ասացիք ներկայացրել եք բացառ։ Այո, այո, բացառ։ Հիմա նոր քրեական դատավարության օրենքով տեղում է, դալիճում է որոշում, մերժեց, իհարկե մերժեց։ Իսկ իր հարազատները ովքեր են եղել, որ կարծեմ Համլետ Հովանիսյանն է եղել, որ ժամանակին մարտի 1-ի գործի հետ կապված հետախուզման մեջ է գտնվել, հետո կալանավորվել է, եղբայրն էլ է կալանավորվել, մարտի 1-ի գործի հետ կապված։ Հասկանալի է, իսկ պարոն Աշոտյան ընդհանուր առմամբ այս իրավիճակի վերաբերյալ եւ ձեզ հետ զրուցում է, որևէ ակնկալիք ունի, որ ի վերջո ազատ է արձակվել, որ հարադարձություն է լինել։ Իհարկե ոչ, որովհետև քաղաքական հետապնդում է, որոշումները այստեղ չեն կայացվում։ Հիմա 2 շաբթի օրը դիմումը հասցական է լինելու, արդեն այս դատարանին է լինելու։ Արդեն որոշել է, որ այդպես է, ասում են տեխնիկական վրիպակ է, նման կարգ չկա, որ դատարանը որոշի, որ քնիչը տեխնիկական վրիպակ է թույլ տվել, չի լինում նման բան։ Մեր բողոքներում իհարկե ես հանգամանքին կարադառնանք, որովհետև դատարանը քննում է մի միջնորդություն, որը իրեն հասցեագրված չէ։ Լսեք, այսօր կալանքի երկարացման միջնորդությունը չէ։ Այո։ Արդյոք ժամկետը ավարտվելու, այսպես ասած, մոտ է կամ ավարտվելու, որովհետև եթե ավարտվի եւ որոշումը հունիսի 15-ին ժամը 12-ին լրանում է, եթե մինչ այդ պահը որոշում չեղավ երկարացնելու, ազատ կարծակի։ Այո, կներեք, ներկայացնում օգոստոսի 15-ին։ Ցուցմունք տվող այդպես էլ չի հայտնվել, Աշոտ։ Ոչ, ոչ։ Իսկ ի՞նչ նյութեր են ներկայացրել։ 939 էջեն նյութերը եւ 23 ժամ տեսաձայնագրություն։ Այսինքն, երբ որ չունեն բան ասելու, խոսում են շատ։ Ոչ մի բանի մասին են։ Գիտե, մնաք բժշկական համասարանի կանոնադրությունը 50 էջ, ինչ են վերջը գիտեմ։ Քանի անձ այդ գործով ընդհանուր առմամբ ներգրաված։ Մեղադրյալ։ Ես ինչ կարգավիճակով էլի, բացի բժշկական համալսանի նախկին ռեկտորից։ Իմ, նույն այս նյութերից հասկանամ, որ 5 հոգի։ Չգիտեմ կարող ավել։
Ոչ, չի եղել։ Չի եղել։ Չի եղել։